bis Tiraspol zu Natal bis Haskar zurück zu Natal. Da unternommen hat es bis Assad Savestakan. Schat Anantuneli. Հայոց ցեղասպանության մասին ահա այսպիսի անսպասելի եւ զավեշտալի հայտարարություն է արել Վրաստանում Հայաստանի դեսպան Յուրի Վարդանյանը փետրվար 26-ին Թբիլիսիում ցեղասպանության 100-րդ տարելիցի միջոցառումները համակարգող Վրաստանի հանձնախմբի ժողովի ժամանակ 100 տարի հետո կներեք ինձ ոչ մեկս չենք լինելու բայց վստահ եմ որ 200 տարելիցը ցեղասպանության նշվելու է շատ բարձր մակարդակով Վրաստանը Հայաստանի համար թերևս ամենակարևոր երկիրն է։ Վրաստանի կարևորությունն ապացուցող բազմաթիվ պատմական, քաղաքական, հասարակական, մշակութային ու տնտեսական շահերից ամենախոսումն այն է, որ Հայաստանի արտաքին առևտրաշրջանառության ավելի քան 70%-ն այսօր կատարվում է հենց այս երկրի տարածքով։ Ծանրամարտիկ օլիմպիական չեմպիոն Յուրի Վարդանյանը, որը Թբիլիսիում դեսպանը 2014 թվականի հունիսից, չի կարողանում բարձրացնել դիվանագիտության ծանրացողը։ Սա այն դեպքերից էր, որը ցույց է տալիս, որ չի կարելի պատահական մարդկանց նշանակել դեսպան, այն էլ Վրաստանի նման կարևոր երկրում։ Մենք բոլորս ծափահարում եւ հիանում էինք ոգևորվում Յուրի Վարդանյան ծանրամարտիկով։ Ես հիշում եմ իմ, ասենք, մանկության շրջանը, մեր կուրսներ, հատկապես մոսկովյան օլիմպիադայում, այո, 80-ական թվականներն էին դրանք, ես փոքր էի, բայց շատ լավ հիշում եմ, բայց մի բան է լինել ծանրամարտիկ, մեկ այլ բան լինել դեսպան։ Սիվիլնետի լրագրող Թաթուլ Հակոբյանը վստահ է, Յուրի Վարդանյանին դեսպանի պաշտոնում փոխարինելու անհրաժեշտություն կա նշանակման օրվանից, սակայն նա համոզված է, Վարդանյանին հետ չեն կանչի։ Բայց Յուրի Վարդանյանը քիչ էր խոսում, համարյա չէր խոսում եւ շատ ճիշտ էր անում, հավանաբար նա ասել էին, որ ընդհանրապես մի խոսա թեմայից, բայց բավական էր, որ նա մի ելույթ ունենա եւ ցույց տա, որ չի տիրապետում մարդ, ընդհանրապես թեմաներին չի տիրապետում։ Մինչ Վրաստանում դեսպան դառնալը Յուրի Վարդանյանը Հայաստանի սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարն էր, իսկ դրանից առաջ Սերժ Սարգսյանի խորհրդականը, դեռ փետրվարի 18-ին ճավախքի մի խումբ հայ մտավորականներ հայտարարություն էին տարածել Յուրի Վարդանյանին անվանելով չկայացած անպովանդակ դեսպան ու պահանջելով նրա հրաժարականը։